ժպտացեք մեղմորեն։ Դեկտեմբերի 21. Իմ որդիներ, օրվա յուրաքանչյուր վարդյանը նկատեք իբրև արդյունք իմ ծրագրի ու իմ տնորինության։ Հիշեք, որ ձեր վարդապետը Տերն է օրվա փոքր պատահարների։ Անգամ ամենաաննշան իրադրության մեջ տեղի տվեք ձեր թևին դիպչողի մեղմ հպումին։ Կանգ առեք կամ քայլեք համաձայն այդ հպումի։ Առաջնորդվեք սիրո այդ զգացումով։ Օրվա ռոպեների Տերը արարիչն է ձնձախկի ու հզոր կաղնու, և ավելի մեծ քնքշանք ունի ձնձախկի, քան հսկա կաղնու նկատմամբ։ Իսկ երբ ձեր գործերը չեն ընթանա ձեր ուզածի պես, այն ժամանակ մեղմ ու սիրալիր ժպիտով ժպտացեք ինձ ու ասեք, ինչպես որ կասեիք ձեզ շատ սիրելի մարդուն, թող քո ուզածի պես լինի։ Վստահ եղեք, որ իմ սիրո պատասխանը կլինի այնպես անել, որ իմ կամեցածը հնարավորին չափ տանելի լինի ձեզ։